Ցույցերի ընթացքում շատ էին կոչեր ազատություն քաղման տարկյալներին, հնչեցին տարբեր տեսակետներ, ձեր տեսակետը կխնդրեի։ Եվ հատկապես մի հարց եմ ավելացնեմ, հատկապես Սամվել Բաբայանի հետ կապված։ Նախ հուսով եմ, որ Սամվելը հիմա ինձ դիտում է, ողջունում եմ իմ ընկերոջը, Սամվել Բաբայանին։ Ես Սամվելին բազմիցս ասել եմ, համարում եմ իմ ազգիս 5 հերոսներից մեկը, որը լիրը այդ կոչումը ուղիղ աշխատել է ռազմիտաշտում, թշնամու դեմ դիմաց կանգնած զորքով և իր անձնական քարտությամբ։ Սամվել Բաբայանը առանձնահատուկ հերոսը, ոչ սովորական։ Ես համամիտ եմ Անժելայի հետ, նա առանձնահատուկ մարդ է, եթե առանձնահատուկ մարդ չլիներ, չէր կարող առանձնահատուկ հերոս լինել։ Այսօր մեր հերոսը, մեր հայ ազգի հերոսներից ամենակարկառուն դեմքերից մեկը գտնվում է անազատության մեջ և շինծու գործով։ Ասեմ, այդ գործը այսպես բնութագրեմ, խողովակի գործով, եթե ավելի պարզ ասեմ, տրուբայի գործով, պարոն Սարգսյան, ես ձեզ դիմել եմ, որ իրանք չկա Սամվել Բաբայանին նման գործով դատապարտել, որտև Սամվելը զենք կրող է եղել ողջ իր կյանքում, Սամվելը իրանք չունի խողովակի գործով, շինծու, մի քանի ստոր մարդկանց, մի ստոր մարդու ցուցմունքով նստի, բանտախցում լինի, դա մեզ պատիվ չի բերում։ Ես բազմիցս ասել եմ, որ Սամվել Բաբայանի ամեն նստած օրը ողջունվում է Ադրբեջանի կողմից։ Ես բազմիցս ասել եմ, որ մեր հերոսը իրանք չունի լինի բանտախցում, նա պետք է լինի ազատության մեջ։ Ես հուսով եմ, որ մեր նոր իշխանությունները շատ արագ, այ արտակ զենդանիներ կանրադառնա այդ խնդրին, շատ արագ պետք է փոխել մեր հերոսի կարգավիճակը, այդ խափանը միջոց է պետք է փոխել։ Մենք գիտենք, որ մենք ձեր հետ ապրել ենք մի երկրում և մարդասպանը երկրորդ չի նստել, հիմա դուք Սամվել Բաբայանին ասենք, հան նրանք նստացրեցին և ամեն օրը, ամեն վարկյանը թանկ է մեզ համար, որ մեր հերոսը լինի հասարակության մեջ, ոչ թե մեկուսացած հասարակությունից։ Ինչպես որ չեմ անում, երկու անգամ նշել եմ, որ անցյալ տարի 17 թվականին նշել եմ, որ Սամվելը 18 թվականի տանակը լինի։ Ինչպես որ ողջունում եմ քեզ, Սամվել ջան, հույսում եմ, որ շատ արագ քո ընկերների հետ այդ շինծու գործը կշպրտեք արխիվ, հիշողությունները կտնջեք, եկ կվերադառնաք տուն։